Ողջույն Արագին նյուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստ էությանն է, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանին։ Բարև ձեզ, պարոն Դանիելյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Դանիելյան, դուք չեք միացել իմպիչմենտի գործընթացին, այսպես ասած արդյունենք շարժման, ձեր կարծիքով ինչպես կարելի է իշխանափոխություն անել, եթե ոչ իմպիչմենտով, որտեղ կարծես թե փողոցային պայքարն էլ չի ստացվում Նիկոլ Փաշինյանին հեռացնելու։ Մենք չենք ասել իմպիչմենտով հնարավոր չէ։ Մենք ասել ենք այն ինչ որ միջև հիմա ասել ենք 185-րդ անգամ, չեմ ուզում կրկնել, որովհետև դրա անհրաժեշտությունը չկա։ Ստորագրել ենք, ասել ենք, որ իմպիչմենտով կա դեռևս դրան շատ ու շատ առաջ, դրա համար համապատասխան գործողություններ պետք է արվեն, որից հետո արդեն կլինի այն ինչ որ մենք բոլորս ուզում ենք Նիկոլ Փաշինյանի հեռացումը, փողոցը գեներացնելու եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց հավատում եք, որ ընտրություններով կարող է իշխանափոխություն։ Իսկ ով ասել, որ ընտրություններով մենակ պետք է լինի իշխանափոխությունը։ Մենք ասել ենք, որ իշխանափոխության տարբերակներից մեկը կարող լինի ընտրությունները։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանն իր մամուլի ասելիսում նշեց, որ ընտրություններով հնարավոր է իշխանափոխությունը։ Ռոբերտ Քոչարյանը ասել է, որ եթե փողոցային պայքարով հնարավորություն չլինի Նիկոլ Փաշինյանին հեռացնեն, ամենավերջի հնարավորությունը հեռացնելու, այսինքն նաև հնարավորություններից մեկը ընտրական process-ը չէ վերջ լինելու, նախընտրական եւ հետընտրական զարգացումներով միասին։ Իսկ որևէ մի կուսակցություն չի դիտարկում, այսինքն ինչա որ ընտրություններ լինեն չեն մասնակցելու կուսակցությունը ընտրության, կուսակցություն չի համարաստեղծված։ Կուսակցությունը հենց դրա համար է ստեղծված, բայց նորից եմ կրկնում, եթե բոլոր հնարավորությունները սպառվեն եւ մյուս տարի արդեն ընտրության օրը հայտնի է, եւ մինչեւ այդ օրը Նիկոլ Փաշինյանը հեռացված չլինի, ապա կլինեն ընտրություններ։ Պարոն Դանիելյան, իսկ եթե հանկարծ ինչ որ մի դաշին կամ ինչ որ մի ուժ չմասնակցի, այդ ընտրությունները չեն համարվելու ոչ լեգիտիմ, այսինքն եթե 25 ուժի տեղը 20 ուժ էլ մասնակցի կամ չգիտեմ 10 ուժ կամ 15 ուժ կապ չունի, այդ ընտրությունները համարվելու են լեգիտիմ։ Եթե Հայաստան դաշինքն էլ չմասնակցի, դաշնակցությունը չմասնակցի, այլ ուժեր էլ չմասնակցեն, եթե ԿՊ-ից բացի մեկ էլ լինի, այդ համարվելու է լեգիտիմ։ Նույն Արթուն ենք շարժման անդամները հայտարարում են, որ ձեր խմբակցության պատգամավորները ԿՊ-ականների հետ ինչ-որ գործողումների են գնացել, մասնավորապես Արթուր Խաչատրյանին, ով նաև հերքել էր, որ գործողման է մեկնել ԿՊ-ականների հետ Վիեննա։ Դուք ինչպես կմեկնաբանեք սա։ Ազգային ժողովում այնպես է, որ եւ ԵԱՀԿ-ին գնում այսինքն ի պաշտոն է, կան ԵԱՀԿ այդ ժողովների ժամանակ ներկայացուցիչներ, որոնք գնում են, կան Եվրոպայի խորհրդում, որ գնում են, կան այլ ձևաչափերով ուրեմն գործողումներ, որոնք որ առանձին վերցած երկրներն են հրավիրում եւ գնում են պատգամավորները, այսինքն իմաստը չեմ հասկանում, ինչն է դրա իմաստը։ Հայաստան դաշինքից են գնում, պատիվ ունեմից են գնում, ինչն է խնդիրը։ Այսինքն եթե միջազգային հարթակներում կարևորագույն հարցեր բարձրացնելու խնդիր կա Արցախի մեր վերադարձի հետ կապված վերջին նաև գիտեք որ էթնիկ ստում ցեղասպանության Արցախահայերի մեր իրավունքների պաշտպանության Հայաստանում մարդու իրավունքների նաև խնդիրների մասին քաղբանտարկյալների մասին այսինքն ես համարում եմ, որ ցանկացած հարցակ պետք է օգտագործվի, որպեսզի գործող իշխանությունների իրական դեմքը ցույց տա, բայց ես կարող եմ նաև նշել, որ նաև տասնյակ այցերել, այսինքն պատգամավորները հրաժարվում են գնալ, եթե նպատակահարմար չեն համարում։ Օրինակ ես առնվազն 4-5 հրավեր մերժել եմ։ Ինչու՞։ Չեմ ուզեցել գնամ։ Օրինակ Նարեկ Մալյանը նշում է, որ Արթուր Խաչատրյանը Վիեննա է մեկնել Արցախի շրջափակման օրերին, բայց Արթուր Խաչատրյանն իր էջում կարծես թե հերքեց Դա տեսեք ազգային ժողովը ունի իր գործընթացը, այսինքն դա հետևյալն է, նախ ազգային ժողովը, եթե ազգային ժողովի ղեկավարությունը, ասենց ասած, կամ ազգային ժողովի աշխատակազմը ինքը հրաման է արձակում կոնկրետ այս կամ այն այցի շրջանակներում, պատգամավորն էլ իրավունք ունի հրաժարվի, չմասնակցի
Արտուր Խաչատրյանը կեղծիք է, չի մասնակցել։ Տևական ժամանակ է պարոն Դանիելյան Նիկոլ Փաշինյանը թիրախավորում է հայ առաքելական եկեղեցին, հոգևորականներին, մասնավորապես վեհափարին, նրան նաև իր ավազանի անունով է կոչում եւ այսօր էլ հերթական կարծես թե իհարկե թույլ կտամ ինձ այդ բառով ամանել խայտարակ գրառումն է կատարել, նշելով, որ պատրաստ է կտիչ Ներսիսյանին իր խոսքերն մեջ բերում եւ իր խոսնակին ապացուցել, այսպես ասած, իր տղամարդկությունը, ներողություն, չեմ ուզում այդ բառը կրկնել։ Չէ, դուք միջև վերջ եք մեջ բերում։ Նենց արտահայտություն արել, որ դուք էլ անգամ դժվարանում եք մեջ բերել։ Չեմ կարող, այո, ինձ թույլ տալ մեջ բերել։ Մտնում եք ինչ խնդիր է։ Նախ որքանով է սա adekvat, պարոն Դանիելյան, ձեր գնահատմամբ եւ ինչպես է ապացուցելու Նիկոլ Փաշինյանը դա։ Ինչ է մտածում առհասարակ։ Այնքան դժվար է պատասխանել այդ հարցին։ Ինչ է ուզում Նիկոլ Փաշինյանը։ Ես արդեն չեմ հասկանում այդ մարդը ինչ է ուզում։ Արդեն իր գրառումները մի բանի մասին են խոսում, իսկ հիմա սեռաշեղվածության ինչ որ բաներ կա էլի մոտը։ Ես անցած անգամ էլ ազգային ժողովում ասացի իր հայտարարությունները, իր գրառումները առնվազն երեխաներին եւ դեռահասներին չպետք է մոտ թողես Facebook-ին, որովհետեւ ամեն 10 րոպեն մեկ հերթական հիմարությունն է դուրս տալիս, այնպիսի հիմարություններ է դուրս տալիս, որ անգամ մեջբերում անելուց մարդիկ դժվարանում են մեջբերել իր խոսքերը եւ սա ուրեմն այս մեջբերումներն էլ ուրեմն ոչ ավել ոչ պակաս անում է հայ առաքելական Սուրբ եկեղեցու սրբազան հայրերի վեհափար տիրոջ ու ինքն էլ իրեն համարում է հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ։ Դուք պատկերացնում եք ինքը որ հետևորդ չլներ ինչ կլներ, այսինքն կեղծ մի թեզ առաջ բերել իբր թե ինքը հետևորդ է հայ առաքելական Սուրբ եկեղեցու։ Իդեպ այս տարիների ընթացքում մի անգամ պատարակի ոչ իրանց ոչ այդ ԿՊԱ-ական վերնախավին չենք տեսել պատարակի մասնակցելուց, հաղորդություն ստանալուց, պահք պահելուց, իրենց խոսույթում զուսպ եւ պարկեշտ լինելուց, հակառակը տեսել ենք թիրախավորում, տեսել ենք դպրոցական դասագրքերից եկեղեցու պատմությունը հանել, նոր Հայաստան, նոր հայրապետ այդ իրենց այդ լնգուլավազները, որ կային ընկել են վեհափարի հետևից, դրանից հետո ավազանի անուններով դիմել, el կոլածախով, el չուլանանոց, el չուլանապետեր սրբազան հայրերին, մոռանալով, որ իրենց պատասխանատվության տիրույթում կան հարյուրավոր եկեղեցիներ, որ քանդվում են ուղղակի Փարիսպոնի իմաստով։ Եվ այս ամեն ինչից հետո իրենք մտածեցին, որ կարան գնան ավելին անելու հետևից եւ հիմա արդեն սեռական բնույթի հայհոյանքներ են հասնում։ Իջել են էլ իջնելու տեղ չկա։ Ինչքան կարան իջել են եւ այս իրողությունների մեջ այս մարտահրավերների արժեվ կանգնած մի երկիր, որը ունի լրջագույն անվտանգային խնդիրներ, տնտեսական ճգնաժամի եզրին կանգնած, երբ որ Վրաստանի սահմանին ուրեմն մեր բեռնատարների գյուղմթերքով բեռնված չեն կարողանում հասնել վերջնակետին եւ վերին Լարսի անցակետում խնդիր կա, երբ որ երկրի ներսում բազմաթիվ խնդիրներ կան, սկսած բնական աղետներից վերջացրած նաև ներքաղաքական այս ծանր իրավիճակը, որ մենք հայտնվել ենք, այս մարդը բան ու գործ չունի, չգիտեմ էլի, անգամ տեսեք դուք դժվարանում եք մեջ բերել, անգամ ես եմ դժվարանում մեջ բերել։ Սա խոսում է նրա մասին, որ այս մարդիկ ոչ մի կարմիր գիծ չունեն, սա նշանակում է, որ այս մարդիկ բարոյականության հետ որևէ մի աղերս չունեն, սա նշանակում է, որ մեր երկրի ղեկավարությունը ամբողջ աշխարհի առջև ոչ բարով ղեկավարությունը ամբողջ աշխարհի առջև ոչ միայն իրենց է խայտարակում, այլ նաև մեր ազգին, մեր ժողովրդին։ Տեսեք կողքից ինչ տպավորություն պետք է կազմեն, ասենք ուրիշ երկրների առաջնորդները կամ մտավորականները կամ հոգևոր հայրերը այլ կրոնական ուրեմն շարժումները ինչ պետք է ասեն, այս նրանք գլուխ են գովում, որ ամենաառաջին քրիստոնեություն ընդունած քրիստոնյա ժողովուրդն են, բարեպաշտ ժողովուրդ են, հավատացյալ ժողովուրդ են, իրենց նաև ժառանգությամբ, իրենց
այս տարիների ընթացքում անցած ուղով եկեղեցու դերը անգնահատելի է այս տարիների ընթացքում եւ գալիս է մի մարդ, որը որ պատրաստ է քանդել ավիրել ավելին, քան մոնղոլ թաթարները կարող էին անել, քան արաբ նվաճողները կարային անեն, քան կարային անեն բոլշևիկները, սա չգիտեմ էլ ինչ պիտի անի, որ մեր ժողովուրդը հասկանա, որ նման ղեկավար հանդուրժելը այլևս անհնար է։ Ինչ խնդիր է սրանով փորձում լուծել, որովհետև տեսակետներ կան, որ վեհափառի դեմ արշավը սկսվեց այն օրից, երբ վեհափառը Շվեյցարիայում Արցախի հարցով այսպես հրաշալի ելույթ Ես այդ ունեցավ մտքին չեմ, այդ արշավը այդ արշավը վաղուցվանից է սկսվել, 18 թվականից հետո է սկսվել եւ 18 թվականից դեռ առաջ է սկսվել այդ արշավը։ Պրոստը խնդիրը նրանում է, որ տիրապետելով իշխանական լծակներին, իրենք շատ ավելի ագրեսիվ եւ շատ ավելի իրենց անբարոյական խոսույթով շատ ավելի հեռուն գնացին։ Բայց այսինքն պատճառը դեռ շատ շուտ է եղել եւ նաեւ գործողությունները, իսկ նաեւ առիթը եղել է այդ նաեւ Շվեյցարիայում իր հայտարարությունները եւ դրանից առաջ նաեւ այսինքն եկեղեցու եւ վեհափառ տիրոջ կոչերը միշտ ասել է արցախցիների մասին, այսինքն սա մի փոքր բան էր, որը որ իրենք փորձեցին այս առիթը օգտագործել, որպեսզի ավելի սրեն իրավիճակը։ Այն որ Փաշիզադեի, Ալաշուկուր Փաշիզադեի եւ Նիկոլ Փաշինյանի խոսույթը այլևս նույնն է եւ իրենք խոսում են նույն բառապաշարով, նույն տերմինաբանությամբ եւ նույն ուղղորդումներով եւ նույն գծի մեջ են, այսինքն Ալաշուկուր Փաշազադեն ասում է, որ հայրաքելական Սուրբ եկեղեցին քաղաքականության մեջ է մտել, այսինքն քաղաքականության մասակազմում կամ խառնվում է քաղաքականությունը, Նիկոլ Փաշինյանը նույնն է ասում եւ իր իշխող խունտան ասում է, որ թիրախավորում է մայրաթոռը Ալաշուկուր Փաշազադեն, Փաշինյանը թիրախավորում է մայրաթոռը եւ խմբագրում է պատմությունը, այնտեղ էլ ասում են, որ տեսեք, եթե ձեր պատմությունը խմբագրման առիթ է դարձել, ուրեմն մենք էլ կարանք ասենք, մենք էլ կարանք պնդումներ անենք, մենք էլ կարանք ասենք, որ Երևանը Երևանա, մենք էլ կարող ենք ասել, որ հայերը եկվորեն, ադրբեջանցիները բնիկ են, ոնց որ հիմա Բայրամովը ասում է, որ այդ 300,000 ադրբեջանցիները պիտի գան վերադառնան իրենց պատմական հայրենիք Չակերտավորը։ Հիմա այս խնդիրն է, դու հիմա այս իրավիճակում դառնում ես Ադրբեջանի հատուկ հանձնարարականներով դեսպանը, խոսքը իշխող կուսակցության կարկառու ներկայացուցիչների մասին է, իրենք կրկնում եմ նույն գծի մեջ են, նույն գաղափարախոսության մեջ են եւ դա ամենասարսափելին է, որ կարող տեղի ունենար Հայաստանի նորանկախ պատմության մեջ եւ տեսեք ցնծությունը Ադրբեջանի, ասում են ես նաեւ մի քանի օր առաջ էլ ազգային ժողովում ասեցի, որ տեսեք ինչ խանդավառություն է Ադրբեջանում կախված եկեղեցիների ճուլանացման այդ գործընթացի մասին։ Ադրբեջանցիներն ասում են, տեսեք, մեզ մեղադրում եք, որ մենք հայկական եկեղեցիներն ենք ավիրում, դուք էլ այդտեղ ձեր եկեղեցիներն եք ավիրում, մեզնից ինչ եք ուզում։ Այսինքն որևէ բան չկա ադրբեջանական կողմից այդ 300 եւ ավելի եկեղեցիները ոնց են ավիրում։ Ես էլ եմ ցույց տվել նկարները եկեղեցու, որ ոնց են քանդել, ոնց են ավիրել, ոնց են այն սրբավայրերը պղծել։ Նիկոլ Փաշինյանը որևէ մի բառով պատասխանել է իր կիրթու կառուցողական Ալիևին կամ Փաշիզադեին պատասխանել է, չկան այդ պատասխանները, չկան այդ պատասխանները, նույնիսկ Սամվել Կարապետյանի դեպքով, երբ որ անտեղ ցնծություն էր, որ ադրբեջանցիներն ասում են ինչ ճիշտ բան է անում Փաշինյանը, որ ռևանշիստներին ձերբակալում է եւ ԱԱԾ մեկուսարան է տեղափոխում, իրենք շատ խանդավառված էին։ Իրենց մոտ գիտեք, որ անցանկալի անձաճանաչված Սամվել Կարապետյանը, եթե չեմ սխալվում, նաև ինչ որ հետախուզում ամ 2021-ից, եթե չեմ սխալվում, հենց հունիսի 18-ին եւ 25-ի հունիսի 18-ին Հայաստանում նա կանոնադրեց։ Այո։ Մի օր էլ Նիկոլ Փաշինյանի կասի դե ադրբեջանցիներն ուզում են, կարանք նաև այս մարդկանց հանձնել ադրբեջանական իրավապահ մարմիններին, դե պիտի հանձնենք, որ խնդիրներ չունենանք։
սուվերենության անվան տակ, իբր Հայաստանը սուվերեն դարձնելու անվան տակ, Հայաստանից բան չի թողում այս մարդը։ Դրած ավիրում ամեն ինչ կործանում, չկա պետություն, չկա պատասխանատվություն։ Իր նպատակը է դա։ Պետության չգոյության պայմաններում մտածում է, որ ինքը պատասխանատվությունից կխուսափի, բայց չի լինելու դա։ Ես կարծում եմ, որ մեր արժանապատիվ քաղաքացիների թիվը, որոնք որ պատրաստ են կանգնել երկրի պետության մեր ինքնության կողքը, այդ մարդիկ օր-օրի շատանում են եւ թույլ չեն տալու այս հայակործան ծրագրերը իրականանան։ Խոսեցինք Սամվել Կարապետյանի մասին եւ գաղտնիք չէ, որ եկեղեցու կողքին լինելու հայտարարությունից հետո Սամվել Կարապետյանը ձերբակալվեց, հետո կալանավորվեց, սակայն նրան այլ մեղադրանք առաջադրվեց իբրև թե իշխանազավթման կոչի համարային, սակայն Նիկոլ Փաշինյանն իր հերթին իր Facebook-յան էջում ինչպես միշտ գրառում էր արել, որ ընդմիշտ կպասիվացնի Սամվել Կարապետյանին։ Արդյոք սա ավելի շատ բավարար հիմք չէր քրեական գործ հարուցելու համար Նիկոլ Փաշինյանի դեմ, քան օրինակ ուղղորդում, պարտադրանք, SMS հաղորդագրություններ, SMS հաղորդագրություններ ոչ միայն տարբեր իրավապահ համակարգի բարձրաստիճան պաշտոնյաներն աշխատանքից ազատելու, այլ նաև ուղղորդման, որը որ ինքը իրավունքը չունի, դա հանցագործություն է։ Այդ կառույցները դրանք անկախ կառույցներ են, սահմանադրությամբ ամրագրված, որի միջամտելու իրավունք չունի որևէ մեկը։ Փաստորեն, եթե դու միջամտություն ես կատարում, դու հանցագործ ես, ասենք հանցագործություն է կատարել։ Բայց Նիկոլ Փաշինյանի համար մի քրեական գործ ավել, մի քրեական գործ պակաս իր համար այլևս նշանակություն չունի։ Ինքը այնքան օրենքներ է խախտել, որ այդ օրենքների խախտման մեջ այդ կրկնում եմ մի հատ ավել, մի հատ պակասը որևէ խնդիր չի առաջացնում։ Բայց սա նորից էլի խոսում է, դուք ճիշտ եք ասում, խոսում է նրա մասին, որ իրավապահ համակարգը, դատական համակարգը, ԱԱԾ-ն, ոստիկանություն, դատախազություն, մարդու իրավունքների պաշտպանություն ամբողջությամբ ուզուրպացված իշխանության կողմից եւ կատարում է մեկ մարդու թելադրանքով շինծու քրեական գործեր հարուցելու եւ մարդկանց անազատության մեջ պահելու գործը եւ հենց լծված է իրավապահ համակարգը այդ գործի իրականացմանը։ Եվ պատահական էլ չի, նորից եմ կրկնում, Սամվել Կարապետյանի գործը, երբ որ արդեն ազգային ժողովում տեսնելով այդ տեսանյութը, մենք դրականատեսն ենք եղել, ոնց է SMS հաղորդագրություն ուղարկում, ոնց է հանձնարարականներ տալ, ամենակեղտոտ հերորանքները տարածելու իր ԿՊ ֆրակցիային, ամենակեղտոտ ձևով մրոտելու մի մարդու, որը որ ազգային բարարար է եւ հազարավոր ուրեմն բարեգործական ծրագրեր արել, մանկապարտեզներ, դպրոցներ, կրթահամալիրներ, ճաշարաններ, կարիքավորների համար, նաև բնակարանաշինություն, իր տարածաշրջանում այդ գյուղերով, քաղաքներով, ճանապարհների կառուցում, տանիքների վերանորոգում, այգիներ, պուրակներ, այսինքն ինչքան թվեց անգամ իր կառավարական դաշան, որտեղ որ ինքը մնում է, էլի դրա նորոգումը էլի այդ մարդու կողմից է կատարվել։ Եվ դու այդ տնից խոսում ես, չգիտեմ ինչի մասին ես խոսում, չգիտեմ, ցույց տալու ինչ որ մի բաներ ապացուցելու մասին։ Սա բարոյականության անկում է, էլի, այլ կերպ չի լինի, բայց այն որ այս մարդը լրիվ օրենքները խախտել է եւ արդեն էլ տեղ չի մնացել եւ հիմա էլ արդեն հիմա ինչեւ գալիս ենք ձեր տաղավար տեսանք որ արդեն մարդուն տեղափոխել են ԱԱԾ մեկուսարան գիտեք որ արմավիր քրեակատարողական հիմնարկում էր այնտեղ մեր դատապարտյալները շատ ողջավորությամբ էին դիմավորել Սամվել Կարապետյանին, նաև գիտեն որ տարբեր այդ մեկուսարաններից ի աջակցություն Սամվել Կարապետյանի նաև իրենց խոսքերն են ուղղել, որ իրենք սատարում են քաղբանտարկյալ Սամվել Կարապետյանի, նաև իրենց իրավունքների պաշտպանության հարցով էր տարբեր իրավաբաններ են ներգրավված, նաև իրենց կենցաղային պայմանների բարելավման հետ կապված աշխատանքներ անում տեսնելով դա, էլի Նիկոլ Փաշինյանը մոտ սկսվել են սրացումներ եւ հրահանգարել տեղից տեղափոխեն ԱԱԾ մեկուսարան։ Ինչ ասենք, տեղից տեղափոխեցիր ԱԱԾ ավելի պայմանները դժվարացրեցի, դրանով քու բեռը, քու պատասխանատվությունն ու քու հանցանքների չափը ինչ որ մի չափով կչանում է։ Չեմ կարծում թե որևէ մի արդյունք կտա, այլևս իր իշխանության հետ հաշվար կարված է եւ ինքն էլ շատ լավ հասկանում է որ ինչ քայլեր կատարում է ավելի վատ պայմաններում է հայտնվում հենց ինքը։
Փաշինյանը հայտարարեց, որ հեծը պետք է պետականացվի եւ այսօր էլ արդեն գրառում է արել, որ պլանը պատրաստ է պետականացման եւ շատ արագ կմտնեն գործնական փուլ։ Դա պետական ռեկետ է։ Եվ ինչ կտա սա Հայաստանին, պարոն Դանիելյան։ Դա պետական ռեկետ է, դա կոչվում է մի բառով հարձակում, ունեզրկում, գուլագաթափություն, բոլշևիզմի դրսևորվում, որը որ մեկ էլ տենց բաներ եղել է խորհրդային կարգերի հաստատման սկզբնական ժամանակահատվածում, երբ որ մարդուն առանց մի որևէ բացատրության խլվել է ունեցվածքը եւ պետականացվել է այս իրողությունների մեջ, եթե անգամ պետությունը գնա նման քայլի, ապա բավականին մեծ ոչ միայն փոխհատուցում պիտի վճարի, բացի փոխհատուցում վճարելը նաև միլիոնավոր եթե ոչ միլիարդավոր դոլարների այդ հայցերը, որոնք որ կներկայացվեն ոչ միայն վնասի փոխհատուցման, այլ նաև այն հետևանքների վերացման, այսինքն եթե տնտեսվարողը կորուստներ ա կրում, նաև այդ հետևանքների փոխհատուցման պահանջ կարող է ներկայացնի։ Եվ Հայաստանը առանց այն էլ թաղված է պարտքերի մեջ, հիշեցնեմ, որ 13 միլիարդից ավելացել է պետական պարտքը։ Եվ այս պայմաններում, երբ որ դու ամեն տարի 1 միլիարդով ավելացնում ես եւ սերունդներին թողում ես մի հսկայական պարտքի բեռ, դու էլ չես կարող այլևս ուրիշ բաների մասին մտածել, ով է տալու այդ գումարը, ով է այդ միեդում հաստատ միեդում այս գործը հաղթական ավարտ ունենալու իօքուտ ուրեմն սեփականատիրոջ ի վնաս պետության եւ այդ վնասները ես նաեւ ուզում եմ օգտվելով առիթից հիշեցնել մեր հեռուստադիտողներից, որ մինչեւ այսօր միլիոնավոր դոլարների միեդը որոշումներ ա կայացրել իօքուտ մեր հայրենակիցների, որոնք որ ապօրինաբար զրկվել են աշխատանքից, ինչ որ մի կերպ իրենց իրավունքները խախտվել է, աշխատանքից ազատման բավականին ապօրինի գործընթաց ա տեղի ունեցել եւ պետությունը ստիպված ա եղել այդ միլիոնավոր դոլարների այդ վնասները փոխհատուցել մարդկանց։ Դա գնացել է մեր հարկատուների հաշվին։ Այսինքն հարկատուները, հարկ վճարող մեր քաղաքացիները, որոնք ամեն օր աշխատում են, որ ասում են մեր պետության գրպանը լցնելու, բայց Նիկոլ Փաշինյանի գրպանը լցնելու ուղղությամբ, որ ինքը ոյաժներ անի, որ ինքը իր կներեք այդ կայֆերը, իր նաեւ հաճույքները, իր փարթիները անցկացնի, իր հեծանվավազքը անցկացնի, որին որ իմիջիայլոց մի քանի միլիոն էլ ամեն իր հեծան Վարշավա նստում ան պետության վրա կառավարական դաչայի վրա $5,000 ծախսը, որ ամեն օր $5,000 ծախսում են, կրթվելը նորաձև է խայտարակության շրջանակներում պետական բյուջեից հսկայական միջոցների տրամադրումը, ֆեստիվալները, որը համարվում է պետական գաղտնիք, թե ինչքան գումար է, ֆեստիվալները, խորովածը, քյաբաբը, խաշլաման, ուտել խմելը, քեֆերը, հաճույքները եւ սրանք այն ամեն ինչն է, ինչ որ այս իշխանությունները դավանում է։ Գերեք, խմեք, ուրախացեք, մի մտածեք ազգային արժեքների մասին, մի մտածեք պատվի արժանապատվության մասին, օրով ապրեք, հաճույքներ ստացեք, ինչքան կարակ փորձում են, ինչքան կարան մարդկանց իրենց նմանեցնել։ Ամեն մարդ փորձում է իրեն նմանեցնել, այսինքն հասարակությունը նմանեցնել իրենց։ Իսկ եթե մեր հասարակությունը Աստված մի առաջ իրենց նմանվի, այս հասարակությունից բան չի մնալու։ Պարոն Դանիելյան, ձեր խոսքում ավելի վաղ անդրադարձաք այսպես ասած Արևմտյան-Ադրբեջան խոսույթին եւ Ադրբեջանին կարծես թե հաջողվեց այս կեղծ խոսույթը շրջանառության մեջ մտցնել, առնվազն գոնե իսլամական երկրներում։ Այո։ Ինչ սպառնալիքներ է սա իր մեջ գրում եւ ինչ պիտի անի։ Նախ մի քանի վտանգավոր հայտարարություններ արել թուրանական ճանապարհի մաս կազմել, ասում այս թուրանի մաս եմ կազմում։ Հիշեցնեմ մեր հեռուստադիտողների, մեր հայրենակիցների համար ինչա նշանակում մեծ թուրան ծրագիրը, դա նեո-օսմանիզմի եւ նոր օսմանյան կայսրության ստեղծման փափագն է, որ ունի թուրքական իշխանությունը, դա իրենց դոկտրինայի մեջ էլ ամրագրված է, դա նշանակում է Բոսֆոր Դարդանելի նեղուցից մինչև Ալթայի երկրամաս մեծ թուրանի ստեղծումը, որի մեջ կներառեն
Կովկասը եւ Կովկասից հետո նաեւ միջինասիական երկրները, այնուհետև նշեցի որոշ տարածքներ Ռուսաստանի Դաշնությունից ընդհանուր մինչև ուйգուրներ, որը որ Չինաստանի տարածքում է, դա թուրքական լեզվաընտանիքին պատկանող խմբերն են եւ այս մարդը ասում է ես պատրաստ եմ ծառայել Թուրանին, ես պատրաստ եմ այդ Թուրանը ստեղծելու համար աջակից դառնալ, ես այս գործում ձեզ դաշնակից եմ եւ սա խայտարակություն է այս ճանապարհի վրա Հայաստանից բան չի մնա պատկերացրեք մեզ Թուրանը եւ պատկերացրեք Հայաստանը եւ փաստացի հայտաների կազմում այդ ծրագրի մաս կազմել ասում մենք խնդիր չունենք իմիջիալոց նաեւ այդ խոսույթով ինքը հանդես է եկել նաեւ իր լրագրող եղած ժամանակահատվածում հայկական ժամանակում հայտնի իր հոդվածը, որով որ ասում է մենք պետք է նախանձություն չանենք, մենք չկամություն պետք է չանենք, մենք պետք է այնպես անենք, որ կարողանան այդ թուրքական պետությունները իրար հետ կոմունիկացվեն, բայց հենց խնդիրն էլ այն է, որ կրկնում եմ, դրան մաս կազմելուց հետո Հայաստանից բան չի մնալու կարճ ժամանակահատված հետո կուլ են տալու Հայաստանը նաև ես չեմ էլ բացառում որ նաև այս ապօրինությունները կապված են հենց դրա հետ կարող է ֆանտաստիկա թվա բայց մի օր կարող է նույն այդ Հայաստանի էլեկտրական ցանցերը հայտնվի թուրքական ինչ որ մի ընկերության սեփականությունը ինչի՞ չէ եթե ասում եմ մենք այանք Թուրքիայից գազ գնենք ինչ խնդիր կա կներեք Ադրբեջանից գազ գնենք ինչ խնդիր պետք է լինի որ այդ կազմակերպությունները ասում են եկեք առևտուր անենք չէ դա էլ առևտրի մի մաս առևտուր կանեն հեծը կտան առևտուր կանեն այլ ուրեմն անվտանգային նշանակության կազմակերպություններ եւ հիմնարկներ եւ չգիտեմ այլ շինություններ կարող են չէ տրամադրել Թուրքիային ասել առևտրի շրջանակներում տեսեք ժողովուրդ լավ եք ապրելու կուշտ եք ապրելու չգիտեմ ինչ անելու այն որ պարտքեր ունեք պահանջներ ունեք այդ ամեն ինչը ջրվելու է գնալու է բերեք բան անենք մոլորեսն ինչ որ մի մասի ինչ որ մի հատվածի որը փողով կուրացած է իր համար հայրենիք չի կարևոր իր համար որոշ մեր երկրի բնակիչների իրանք բնակիչ են ոնց որ իրենց համար Հայաստանը բան լինի էլի այտենց ինչ որ ժամանակավոր կեցավայր չեմ պատկերացնում վտանգները որ կարա Հայաստանի Հանրապետության գլխին թափվի եւ կրկնում եմ մեր նման փոքր պետությունների համար դա կործանարար լինելու Եվ պարոն Դանիելյան, ամփոփելով զրույցը հունիսի 20-ին Նիկոլ Փաշինյանը Էրդողանի հրավերով Թուրքիայում էր եւ այնտեղ Էրդողանի հետ քննարկել է կառավարության ներկայացրած Հայաստանի կառավարության ներկայացրած խաղաղության խաչմերուկը։ Ծիծաղելի չէ այս նախագիծը քննարկել Էրդողանի հետ։ Իսկ ինքը վերջին շրջանում չեք տեսնում Էրդողանի հետ ինչ ասեմ ջերմը այն խոսքը չէ ոչ թե ջերմը այլ Էրդողանի հրահանգները կատարող է դարձել երբ որ Էրդողանը մատի նշանով ցույց է տալիս որ իր նախանշած սցենարն ու պլանը գնում է իր սրտով երբ որ Էրդողանը իր գիրքը տալիս է եւ այս անձնավորություններ գրկած երջանկացած նկարվում է մոռանալով որ մի քանի տարի առաջ նույն Էրդողանն ասում էր որ էթնիկ զտումը ցեղասպանություն որ տեղի է ունեցել Արցախում իր եւ Էնվերի Թալյաթի հոգին փառավորվել է Նիկոլ Փաշինյանն այն պատճառն է որ Էնվերի Թալյաթի Ջեմալի հոգին շարունակում է փառավորվել եւ ես կարծում եմ որ այն որ իրենք Թուրքիայում ասում են որ գիտեք ինչ կա հարաբերությունների սերտացում եսիմ ինչ դուք տեսել եք այս ընթացքում անգամ Արցախի կորստից հետո Թուրքիան որևէ մի առարկայական քայլ չի կատարել միայն պահանջողի դերում է պահանջներ եւ նորից էլի պահանջներ Հայաստանը տվողի դերում է ու ինչքան էլ սրանք տան մեկը էլի ուզելու բան է լինելու 5 պահանջ կատարեցիր նորից 5-ն են ուզելու այդ 5-ը արեցիր նորից էլի 10-ն են ուզելու այս պահանջները անհատնելի է
տեսեք ինչքան են իրենք այսպես ասած լկտիացել, որ խոսում են ադրբեջանցիներից այստեղ վերաբնակեցման, խոսում են անկախության հռչակագրի չեղարկման, սահմանադրության փոփոխության, գերբի փոփոխության զինանշանի մասին խոսքը, դրոշի փոփոխության, այսինքն Հայաստանի Հանրապետության փաստացի լուծարման այդ գործընթացն է գնում, այդ ճանապարհով են գնում։ Ու դուք պատկերացնում եք թուրքական կապիտալը, եթե իրենց արժև խնդիր դնեն, թուրքական ադրբեջանական կապիտալի ներհոսք լինի Հայաստանում, այն որ մարդկան ոնց է որ կշտացնում են, հետո մորթում, չէ։ Հիմա այդ է լինելու։ Հա, իրենք հաշվարկ ունեն, այսքան միլիարդ դնեն Հայաստանի օրինակ բանկերը կարան իրանցը լինեն, այսքան միլիարդ դնեն Հայաստանի ուրեմն ինչքան շենքշինություններ կարող են գնել, ինչքան հողատարածքներ կարող են գնել, ինֆրակառուցվածքներ ինչքան կարող են իրենցով անել եւ նաեւ խոսում են նաեւ նրա մասին, որ Հայաստանում հեռուստաընկերություններ հիմնելու տարբեր ծրագրեր իրականացնելու, այսինքն հյուրանոցներ, սպասարկման կետեր։ Ես վերջերս որ այց էի կատարել Վրաստան, իրենք ինչ են ասում են Բաթումի օրինակը ձեզ համար պետք է դաս, այսինքն մեզ համար դաս ա եղել, ձեզ համար պետք է օրինակ լինի, թե ինչ կարող լինի երկրի հետ, երբ որ թուրքական կապիտալը մտնում այդտեղ։ Ինչ որ մի պահի վրացիներն էլ են ուրախացել։ Հիմա գնացեք հարցրեք վրացիները ուրախ են, թե ուրախ չեն։ Հիմա ասում են Դավիթ Գարեջի վանքը մերն է, այս մեկը մերն է, այն մեկը մերն է, ու տենց կլանելով, մի օր տեսնում ես արդեն երկիրը քոնը չի, թուրքերին ու ադրբեջանցիներին։ Իսկ դրա մասին իրենք պարզ բացահայտ առանց կաշկանդվելու ասում են բացեք ադրբեջանական մամուլը, բացեք իրենց պաշտոնյաների խոսակցությունը, խոսույթը եւ դրանում համոզված կլինեք, որ այս մարդիկ գնում են այդ ճանապարհով։ Այդ ճանապարհով են գնում եւ իրենց ձեռատալիս Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Դրա համար նոյեմբերի 9-ից հետո հայտարարություն արավ թուրքական գլխավոր շտաբը իր աջակցությունը հայտնելով Նիկոլ Փաշինյանին։ Այդ հայտարարությունները հուկա համացանցնել Փարք Աստծո այսօր հնարավորություն տալիս է մտնելու, տեսնելու։ Ես ճիշտ եմ ասում, թե սուտ եմ ասում, մոլորեցնում եմ մեր հայրենակիցներին։ Այսինքն դարձել են Փաշինյանի պաշտպաններ եւ հիմա Փաշինյանը ոչ թե արևմուտքից, ոչ թե հյուսիսից, հարավից, արևելքից ակնկալիքներ ունի, այլ ակնկալիքներ ունի կոնկրետ Էրդողանից եւ իր հույսը, հավատը եւ իր ծրագրերի իր իշխանության վերարտադրությունը տեսնում է հենց իր պաշտպանության հովանու տակ, Էրդողանի պաշտպանության հովանու տակ, եւ մեր հայրենակիցները պետք է սա շատ լուրջ ընդունեն։ Ի վերջո մենք բոլորս այս կյանքում հավերժ չենք, բայց մենք պատասխանատվություն ունենք մեր զոհված հերոս նահատակների հիշատակի առջև, մենք պատասխանատվություն ունենք մեր երեխաների առջև, ի վերջո մեր երկրի, մեր պետության, մեր այս պատմության առջև բոլորը ի վերջո գալու է բոլորի պատասխանատվություն կրելու ժամանակը եւ շատ կարեւոր է որ իշխանությունները հավերժ չեն, բոլոր իշխանությունները ի վերջո գալիս է իրենց վերջը, այնց չի որ բայց կրկնում եմ մենք պետք է ամեն ինչ անենք, որ դրանից հետո երկիր պետություն մնա։ Շնորհակալ եմ պարոն Դանիելյան զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրն էր Ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանիելյանը։ Կհանդիպենք։